Ողջույն, ողջույն. Բալի ժողովուրդ ջան. Ես մուսալերի տարածքնա, չէ՞ ժողովուրդ։ Թեպը Զվարթ, հա, Զվարթնոց, Զվարթնոց։ Գիտես չէ բնակիչներն են առաջինը հասը օգնե բան արի, հա, այդ տղերքը։ Չէ Իրանք են առաջինը օգնե, հանել են մեքենայից։ Մի լոմով, թե ինչա մարդիկ առաջին վրաս եկե օգնել են, անել են, միջև սկորի գալը օգնություն են ցուցաբերել։ Ինտե մի քիչ հաղթանդամեր չէ, ազվեք անել։ Ah, tarikovet. Ah, tarikovet. Ah, lo tanasu ne kitaele. Ah. Lo tanasu ne kitaele.
Ստեղից է գիրան հանես։ Չնդերից բ։ Պարզերում շինի։ Ակալեման անջեր փոսաշկոտը հանել են, ստիցել բացել են, որ բաժակ չլինի ախ։ Ասի կարող այնի մարտի մեջ ստեղից Սի զվարդնոցի վարչական տարածքն է, չէ՞։ Հա, զվարդնոցի։ Իսակ Մանուշյան։ Որ փողոց։ Իսակ Մանուշյան։ Իսակ Մանուշյան։ Շատ լավ է, առաքել են դուել։ Ասա դուք
Հա, դե խցանումա ճիշտ ասում, հանդիպակա։ Ինչ իմ ասեմ, բան։ Դենում ես բդոյանը Շիրակի մարզը նշանակվել էր, կեսով պետք է գնա Շիրակ, բայց վիրավորին ուղեկցեց հիվանդանոց, վերջում էլ իրա մարդկային բանը ցուցաբերեց։ Ստափա եղե վարորդը։ Մի հեսա կնչականը հեսա գալիս էլի։